Արմավիրի մարզի խաղողագործներն են։ Հավաքվել են մարզպետանի դիմաց ու դժգոհում են, որ այս տարվա համար վերամշակող ընկերությունները տեխնիկական սորտի խաղողի 1 կիլոգրամը մթերում են 135 դրամով, ինչ անցած տարվա համեմատ ցածր է։ 15-20 դրամ միջել է։ Մոտավոր։ Ընդ գրադուս են բարձրացրել, 15.5 գրադուս պետք է ապահովես, որ այդ գնին հասնես 135 դրամին։ Խաղողագործների բողոք դժգոհությունը լսելու էր եկել Արմավիրի մարզպետի տեղակալը։ Կարեն Գրիգորյանը հայտնեց, որ գնային քաղաքականությունն իրականացնում են վերամշակող ընկերությունները։ Գնային քաղաքականության վրա մենք ուղիղ չենք կարող ասել։ Չի սաղտարին մլուր տվին, վերին հասցրին աշունը։ Ու եկա վերջի օրերին նոր գին են դնում գյուղացի դեմը։ Խաղողագործներից մեկը փող մարզպետին հայտնեց, որ խաղող մթերող ընկերությունը գյուղացիների հետ կնքած պայմանագրերի կեսը կրճատել է։ Հիմա էս գործարանները ասում են, արի մենք քո հետ պայմանագիր կնքենք, քանդիրը ինչու՞մ է։ Եթե աշուն երբ որ խաղը ասելա նոր, կամ 110 դրամով որ ճարելա։ Ինչի՞ շուտ չէ։ Փող մարզպետը հայտնեց, որ պետությունը սուբսիդավորել է գործարաններին, որպեսզի ավելի շատ վարկ վերցնեն գյուղացու խաղողը մթերելու համար։ Սուբսիդավորելա, որ մեզանից էժան մթերի։ Չիլնի, չեմ կարա ես էս տեմպերով խաղող մշակել։ Իհարկե, ոնց կենի։ Չի ստացվի։ Իմ վրան ինքնարժեքը 120 դրամ անստան։ Փող մարզպետը գյուղացիներին հայտնեց, որ այս տարի մթերող ընկերությունները ֆինանսական դժվարություններ ունեն։ Ըստ Կարեն Գրիգորյանի, կարող էր ավելի վատ լինել խաղողագործների համար, եթե պետական ծրագրեր չիրականացվեին։ Ըստ փող մարզպետի, այնպես կարվի, որ գյուղացու խաղողը չմնա գետնին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։